Անվտանգային մարտահրավերները այնպիսին են Հայաստանի եւ հատկապես թե Ռուսաստանի Դաշնության կողմից եւ թե նաեւ Բաքվի կողմից եւ ընդհանրապես ներկա աշխարհաքաղաքական բարդ իրավիճակում, երբ որ կարելի է ասել Մերձավոր Արևելքը, որի հենց մաս է կազմում նաեւ Հայաստանի Հանրապետությունը, ընդամենը մի 350 կիլոմետր հեռավորության վրա են գտնվում, հա, միջին հեռավորության հրթիռների հեռավորության վրա, այն պարագայում, երբ որ անվտանգային սպառնալիքները բավական լուրջ են, վարչապետը շատ է զգուշանում, որպեսզի հանկարծ չլինի այնպիսի մի ուղերձ կամ այնպիսի մի միտք կամ այնպիսի մի մոտեցում, որը կարող է խաթարել այդ անվտանգ, այսինքն շատ դեռևս ինստիտուցիոնալ տեսակետից չամրապնդված անվտանգային ուրեմն սպառնալիքներին տուրք չտրվի հետո։